Բողջուն եմ բարի գալուստ 24 news-ի տաղավար, եթերում հարցազրույցն է Եմերյանն է Հայաստանի Հանրապետական Կուսակցության Գործադիր մարմնի անդամ Էդվարդ Շարմազանովը։ Պարոն Շարմազանով, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցին հնարավորության համար։ Բարև ձեզ։ Կարծում եմ ակնհայտ է, թե ինչի մասին ենք խոսելու։ Այսօր դեր ունենում 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող Ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի նիստը որտեղ բավականին ծավալուն ելույթով հանդես եկավ նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Միշարք մանրամասներ ներկայացրեց, իսկ մա չեմ ուզում այս ծավալուն հողումները կամ մեջբերումները անել։ Կուսամ լսել Ձեր գնահատականը ամբողջական, այնուհետև խորանանք առանձին մանրամասների մեջ եւ կուսային նաեւ որ Ձեր Նիկոլ Փաշինյանի տեքստի գնահատականը համատեղվեր պատրաստի ժամանակ Նիկոլ Փաշյանի հետ ձեր հանդիպումների հետ այսինքն որցանք մանրամասները փաստերը դնել կողք-կողքի տենանք թե որքանով են համապատասխանում խնդրեմ ճշտական եմ հարավերի համար նախ եթե կարճ ռեզյումե անենք այսօրվա շոու ծրագրին Նիկոլ Փաշյանի այդ հազնաժողովին իհարկե որովհետեւ եթե քննի հազնաժողովին իստերային ուղի եթերը հարաբարակվում են դա արդեն ինչքով էլ որովհետև պատերազմը ինքը արդեն անվտանգությունն է պետական գաղտնիք է, ի՞նչ պետական հարաբերություններ են, բաներ կան, որ պիտի եսըլ չի մնա, դուք էլ չի մնա։ Ժողովրդավարություն, ի՞նչ դա, պարոն։ Միացյալ Նահանգներում տեսել եք, որ կամ որևէ լուրջ երկրում պետական լուրջ, օրինակ տեսել եք Կենեդիոս բանությունը ու ուրիգեթերը հաշնաժողովի նիստը ու ուրիգեթը։ Ո՞տք է կամ քսենք Իրաքի հետ կապված խնդիրները, պետական հաշնաժողովը, քննիչ հաշնաժողովը դերը ի՞նչ <nlenly> որ բոլոր նյութերը պետք է նստեն քննարկեն, որովհետեւ օբյեկտիվորեն կար նաև փաստեր եւ կարող են լինել, որոնք սա վրշեն սիգրետն ասինքա պետական գաղտնիք են parlunakum։ Հիմա ես չգիտեմ, օրինակ ինքը Պուտինի հետ պատմել այն չախոսում, ոնց ախոսում, այդ օրինակ դա որքանով է բխում մեր դաշնակցային հարաբերություններից կամ Մակրոնի հետ բանախոսում։ Երեք դա ալերգությունն է եւ ալերգիաացումը process-ը եւ Նիկոլ Փաշնյանը իրեն դրել է մանկապարտեզի վարիչի ելչը։ Մանկապարտեզի վարչներին կվիրավորի մանկապարտեզի նախապատրաստական խմբի խմբի աշ կամ թերի անցկալող երեխայի տեղ։ Հիմա գանք ըստ հաստի։ Եթե ռեզյումե ունենք, սա փորձեր, հերթական փորձներ իր ճակատի հանել հեբական ճակատից հանել դավաճանի թշնամու եւ պատերազմ բերողի եւ աղետաբերի դաշվազքը։ Կարճ ասած, հերթական տապալված փորձներ իր ճակատի վրայից հանել ազգակորցան պատուհասի ու կապիտուլյանտի դաշվազքը, որը դա հարաբարական է, որը դա արդեն հավիտեն հավիտեն։, հավիտեն Ինքը ընդունի, չընդունի ինք Նիկոլ Փաշյանի ճակատին, սա փաստ է, ոչ թե դե վիրավորանք, դաշվազքը, որ ինքը ազգակորցան պատուհաս է եւ կապիտուլյանտ։ Սա մեկ։ Երկրորդը Ա, բավականին туалетս է գույս է նույնիսկ մուտիլովկի առումով կներեք նույնիսկ հակառակորդի բան որ նայում ես ինքը շատ բավական է խոցել եր որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ասում է իր բաներ որոնք 180 աշջան հակառակության մեջ էին մտտու մի նախկին հայտարարությունների հետ այն fact շուշի հետ կապված ինքը ասես որ արդեն նոեմբերի 7-ին շուշին դրված էր մենք առաջի անգամ լսեցինք որ նոեմբերի 9-ի առավոտյան արդեն ինքը կապիտուլյացիան ստորագրել էր նոեմբերի 9-ի հայտարությունը ոչ նոեմբերի 9-ի երեկոյան Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում գրում է որ Շուշիի համար համար մարտը շնորհակվում է ասեսե Նիկոլ Փաշինյանը ընդունում է որ ինքը սուտ է խոսում որտեվի այդ նենք են նոր պահանջներ նոր պայմաններ յոպե կապչունի առավոտյան ինքը արդեն ստորագրելա նո ինքը Նիկոլն է ասում որ նոեմբերի 9-ի ստորագրել է Մարաուզյան կապիտուլյացիան 8-ին դիշեր հհ Նոյեմբերի 9-ի 3-ը ղափումա, որ Շուշիի համար մարտը շարունակվում է, սա 1-երորդը։ Մարդավ քնթիրա դրա, որ Շուշին հետ վերենք կամ պահեն։ Ավելի լավ է, լավ է։ Ինձ ասածն եմ ասում։ Ինձ ասածը քիչ է, ես ասում եմ։ Կապիտուլյացիայից հետո ոնց է, քնթի, եթե ինքը արդեն կընկել բրձելա, ի՞նչն է, ի՞նչ քնթիա դրել։ Առավոտյա, առավոտյան ստորագրածը Ադրբեջանա։ Այն ժամանակ մարտը չեն եղել, չէ՞, փաստա։ Ի՞նչ կա մարտը։ Նոյեմբ Եթե դու ինքը ասում ես նոյեմբերի 7-ին արդեն տվել են Շուշին։ Եթե նոյեմբերի 9-ին արդեն պայմանագիրը կընկել էր։ Ո՞նց էիք տալիս։ Դա էլ է փորձում ենք հետ բերենք։ Թիվը բան չկա։ Հիմա կամ Նիկոլ Փաշյանի ասասքների ստտերի բացը հայտմանը։ Ես երկու անգամ եմ իրայի այդ հանդիպել, մի անգամ 12-ի, մի անգամ 19-ին հոկտեմբերի։ Որոշ բաներ պատմել եք, հիմա հասկանալու։ Որոշ բաներ պատմում ենք ամենակարևորն ասեմ, հոկտեմբերի 19-ին ինքը արդեն հայտարարել Верч ինքը արդեն հայտարարել է մեզ այդ հանդիպանը որ տանուլ տված է եւ սա պարտություն է։ Բայց ես ասել էի, որ պետքա զանգի Պատրոսուցինին։ Այո, այո, հետո ո՞վ ասում։ Ինքը մեզ ասել է, որ նման առաջարկ կա, առաջարկը 5+2-տա Լավրովյան պլանն է։ Բայց ես էլ ինն ասել եմ, որ մենք շանս ունենք հաղթելու, ինքը ասել է ոչ։ Արդեն դեռ հոկտեմբերի 12-ին ասում, ասում, դե ո՞ր ոչ։ Որեմ համաձավի, որովհետեւ վաղ ավելի վար պայմաններ են լինելու, ավելի շատ երեխայազողվելու ու ավելի շատ բաներ տալու։ Նիկոլ Փաշյանը այսօր ընդունել է, որ հոկտեմբերի 19-ից հետո Պատեյասը չկողնեցնելու իր անհետེད་ եւ դավաճանական որոշման արցումքում մենք արդեված 5000 նոր զոհեր ենք տվել եւ այդ զոհերը իր խղճին են, այդ 2000 2005 2000 նոր զուտապիներություն 2000 19-ից հետո մենք 2005-տվել։ Որտեւ անթուրյատրելի պահանջներ են առաջ մղվել։ Պարոն պարոն հաշվի անջատ։ Թողեք ես ասեմ, դուք ասեք, ես լսել եմ ինչ ասել ինքը։ Եվ ինքը ասում է, որ անթուրյատրելի պահանջվորն էր։ Ինքը այսօր ընդունել է, որ Շուշի մնում էր հայկական վերացկացության տակ։ Բայց 95% հար չկա, հար չկա։ Ինչսու 90 կլի թե 90 կլի թե ինչա շուշի մնում է Արցախյան անկախ հայկական պետության վերածկողցան տակ ադրբեջանական բնակչության այնուամենայնիվ ի՞նչ կապ ունի ժավախ գումել հայերեն ապրում ժավախը Հայաստանի հանրապետությունն է սլովակիայում էլ հունգարիայեն ապրում բանա Հունգարիայա բերեք նուրջ մարտիկ ենք իրալ լսենք հոկտեմբերի 19-ին եղբայր ինքը ընդունելա որ Հոկտեմբերի 19-ի առաջարկով Շուշի մնում է հայկական վերահսկության տակ։ Շուշին ծածավելու էր հայոց Արցախյան երագրույնը, ամերիկացի Ջեկեգեցու գլխինել, լինելու էր հայոց առաքելական խաչը։ Սա fix-ում ենք, fix-ում ենք։ Շուշին ընդհանրեն ինքը ասում էր, որ պետք է փախստականներ գան։ Ճիշտ է։ Որոնց վերադարձը կապում է Արցախի ապագա կարկավիճակի հետ։ Ինչին Ադրբեջանը մերժեց։ Մի ոպե հոկտեմբերի 19-ին ինքը եւս միատուրիշ առաջարկի ասում, իբր թե ինքը դեմ ա եղել Մեղրիում ռուս հաղապանների տեղակայմանը եւ միջազգին։ Եթե հոկտեմբերի 19-ին ինքը մեզ հայտարարելա, որ ինքն է խնդրել Պուտինին որ Սյունիկում բերեն տեղակայեն ռուսական դրոշներ կամ զորքեր կամ դրոշներ, որ ադրբեջանցի ադրբեջանցիք չեն երախոջայն Սյունիկը։ Իրա բառերն այնքան, ասում եմ, ես եմ խնդրել Պուտինին, որովհետև 2019-ին ինք հասլա պատրիոտիզմը բծած է։ Այդ արդեն Ձեր հանդիպան ժամանակ։ Այո, մեր հանդիպան ժամանակ։ 2019-ին ինք ասում է պատրիոտիզմը բծած է։ Ես եմ ռուսին խնդրել, Պուտինին խնդրել, որ ձօրք դնի կամ դրոշ դնի մեր սահմանին պետական, որ հանկարծ թուրքը չմտնի։ Այդ զորքն ուի chance-ը մի քիչ ուրիշ բան։ Մի օเป ավարտ է, ավարտ է։ Բայց եթե ինքը հոկտեմբերի դա չի եղել նոյեմբերի 9-ին ո՞նց է կարողացել անի նոյեմբեր 9-ի պայմանները ի՞նչ եղավ նոյեմբեր 9-ի պայմանները հոկտեմբերի 10-ին հոկտեմբերի 10-ի հրաաբերության արդեն 1-6-2000-ին շուշին դարձավ ադրբեջանական ադրբեջանի տարածքում ճիշտ է մենք տվեցինք արցախի 75%-ը Դրան հաջորդեցին Գորիս-Կապան ճանապարհի 21 կիլոմետրի հանձնումը եւ Գորիս-Կապան ճանապարհին մաքսակետի տեղադրումը։ Բայց դու տվես միջածք եւ թուղթ ճտորացած անկլավների մասին։ Ինչ միջածք։ Միջածքի թեման չի եղել։ Նոյեմբեր, ասենք, ինքը չտվես միջա, ասենք, նոյեմբերի 9-ին տվես միջածք, որը ստուգ արեց։ Չէ, բայց Բայ, միվակյա, նոյեմբերի 9-ին միջածք եղել է։ Չէ, չէ, նոյեմբեր 9-ի պայմանագրում։ Բա ո՞նց եղավ հոկտեմբերի 10-ին, 10-ին, եթե ինքը առանց մոտ ավելի լավ պայմաններ ուներ։ Ավելի ված միջանց կար, նոյեմբերի 9-ին միջանց չկար։ Նիկոլը ինքը խառնել է իր բաների մեջ։ Ես ֆիքսում եմ հոկտեմբերի 19-ին։ Ճ համաձայնվելով Պուտինի առաջարկին, Նիկոլը պատճառա դարձել 2 200 հայ դրամի զոհի շուշի հաշնաման և ավելի važ պայմաններին։ Կներեք, կըլլ բայց ինքը ուրիշ բան էլ ասած։ Նոյեմբերի 9-ի հայտարությունը այն ինչ որ հիմա կա, կարող է լրիվ ուրիշ լինել։ Ինքը ոնցորթե ասումა որ նվազ vaťար տարբերակն է ընտրել։ Դա ասինքը ուրին ինքը ըստ ձեզ հոկտեմբերի 10-ինի առաջարկ ավելի važ են, քան նոյեմբերի 9-ը։ ուր Ասինքն ասում եք կարա Այսինքն դու նոյեմբեր միվարքյան հոկտեմբերի 10-ին թուրքը դեր Ջեբրայել ուներ հոկտեմբերի բանի նոյեմբերի 9-ին գտնվում էր Ստեփանակերտի մատույցներում ու դու կընթանում եք որ կարա հոկտեմբերի 10-ին առաջարկ ավելի ватыներ քան նոյեմբերի 9-ի ուր էր նոյեմբերի 9-ին Նիկոլը փախկած էր բունկերում առավոտը ստուագերելու փախել ski ուղի եթե չմտավ մուրացել են կարպիջյան այդ ինքնա կարո <յա> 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 Մի ժողովից խառնի։ Մենք ամեն ինչ հիշում ենք, չէ՞։ Գիշերը մտա ու ուղղեց էր։ Հա՞։ Գիշերը ուղղեց էր։ Որտեղից, պատվալից։ Շկիլեն որտեղ։ Հա, բայց ոչ կարավարական առանձ բանից, չէ՞։ Դե, որտեւին։ Այնուամենայնիվ ժամաց կողել են, գողացել են, դուխից գողացել են։ Այդ քե դա ուղղեց էրի։ Անդիմադիները պետական հաստատությունները։ Անդիմադին ոչ մի ռեկավար գործից չի եղել, ողնդիմադիները ժեվըջ գցի։ Ո՞նց։ Կգնում են հոկտեմբերի 19-ին։ Համազայրերով Պուտինի առաջարկին սուշինքը կգմնար հայկական 2000-ը ավել չենտա սա 1 երրորդը այդ որինք ասա ես մերժեցի մեղրին ինքով էր որ մերժի մեղրին ինքն է մեզի մեզ կանգնել ասել որ ես խնդրում եմ խնդրել եմ պուտինին որ ռու, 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 ռուսները սյունիկում կանունեն հոկտեմբերի 10-ին ինքը ասել է եղբայր որ պատրիարքը պարտված է ձև չկա այդ ինքը այդ ինչ ռեսուրսներ որ դիմակայր այդ առաջարկներին դուք հոկտեմբերի 10-ին իրան չի տեսել է Օկտեմբերից ասես ոչ առաջ ոչ հետո ես իրա տես վիճակում չեմ տեսել։ Ինչ վիճակ է։ Չգնեմ վախեցած, խառնված։ Ու նորմալ չի, երկիրը տես։ Նոյեմբերինից հետո արդեն ավելի զև է իրան ողանում էլի։ Նորմալ չի։ Ու հետո ինքն է դրան վերել։ Իսկ ի՞նչ վերաբերում է իր այս լավ ելույթին, այդ ելույթի մեջ ովևէ լուրջ պատճառը հետևանկային վելյուտությունը չկա, թե ինչու է եղել պատերազմը։ Իրա քայլերի Նիկոլ Փաշինյանը գալով իշխանության եղբայր հայտարարելա որ մինչև ֆորմատը չփոխվի, մինչև Արարագը չդառնա բալակցային կոմ, ինքը չի բանակցելու։ Դա առաջին Ultimatum-ն էր։ Դայեստո Նիկոլ Փաշինյանը հրաժարվելա Վիեննայից եւ Սանկտպետերբուրգից։ Դայեստո Դուշանբեյում առանձին խաղերի մեջ ամտել Ալիևի հետ։ Դայեստո կանգնելածլա Արցախը Ադրբեջանը եւ վերջ։ Բա որևէ մեկը այնտեղ Տեսեք, ամենակարևոր Նիկոլ Փաշինյանը ռոռելի հայտարարությամբ առաջի գործիչն է, ինքի մեկելա շուշին է, սեն, մեղրին, քարդեմաս արիար։ Բայց Փաստը հետեւյալն է, հայ ժողովուրդ։ Ոնց որ բոլորն էլ խոսքից։ Ռոռելի հայտարարությա առաջի եվրամիացյան գլխավոր Արտակին քաղաքականության պաշտոնյան Պարոն ռոռելը հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը առաջին հայ ղեկավարն է։ Հայաստանի առաջին ղեկավարն է, որ ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմ։ Correct check-situm, correct check-situm, ճիշտ է։ Առաջին այ ղեկավարն է, որ ուղիղ հայտարարում է դրա մասին։ Ո՞ս արա։ Սա ուղիղ հայտարարում է։ Այսինքն ի՞նչն են նել այդ կարծիքին ել, բայց չեն հայտարարել։ Իս ո՞նց եղավ։ Այդ ո՞նց են դա այդ կարծիքը։ Բորրելը այդ էր ասում։ Բորրելը տես բան չի ասել։ Ինձ եթե բորրելը տես բանը ասած շատ ճիշտ է ասել, այսինքն մյուսների այդ correct-ը ես, պարոնտե เปտր Ուրսեր Սաքսիոնը 2010 թվական, դեկտեմբեր 2, ԵԱԿ-ը Գագատնաշողով, աստանա Ալիևի ներկայությամբ հայտարարելა, որ Արցախը երբեք չլինելու ադրբեջանի կազմում, որ Արցախի քտրի լուսման բանալին Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումն է։ Նույնը ասել է ԵԽԽՎ-յում 11 թվականին Ստրասբուրգում։ Նույնը ասել է ՄԱԿ-ի ամբիոնիստ 14 թվականին։ Նույնը կը կնելա 2016 թվականի օգոստոսի 1-ին այստեղ Ռաշվագայև քաղաքական հեկավարության այդ հանդիպանը երբ որ Երևանում հայտարարել է որ Արցախը չլինելու ադրբեջանի կազմում բաացառվում է ավելին օգոստոսի 16-ին Մոսկվայում Վլադիմիր Պուտինի հետ համատեղ ասամլիստի ժամանակ Հայաստանի երրորդ նախագահ Զարս Ցարքսյանը հայտարարել է որ Արցախի ժողովրդի ճոշմարիտ իրավունքի իրացումը այլ ընդրանք չունի ներողություն իրավուն� իսկ է բորեն ինչա մտածել ինչ ասեց իրաս պրոբլեմա ավելին Երբեք Հայաստանի որևէ ղեկավար ես արդեն պես աջակցաբար եմ ասում։ Այդ որ ՏՊՊ-ը ցույց է տալիս 96-ի դեր բան դնում, վետո դնում Լիսաբոնո։ Բախեր վետո դնում։ Այսինքն, եթե նայենք այն Նիկոլական հիմա դրամատոգանք, դրա մասին դպինքը մարաթոնը խոսեց։ 96-ի դեր, 90 ոչ մի բան չխոսեց։ 91 թվականին Ալմաթայով արդեն տրված է, պոստը Իլհամալիևը երազում է որ Նիկոլ Փաշյանը Ենոքավան Գյուղից Գայջեվան, Իջևանիից ղա գայ, համաշխարհան համաշխարհային դիպլոմի ոչ էм։ Գա դրաշ բայбан դառնա վարչապետ, որ Նիկոլ Փաշյանինից վերցնի էներ հայտարարի, որ ես Նիկոլին չեմ բարձվել, նախկիններին եմ բարձվել։ Բա որ նախկինների ժամանակ Շուշի մեր էր, Նիկոլը Շուշին ո՞նց է դրանքի բարձր։ Էդու մազատագրածողերում ինքը паруմ այդ ինքան խաշուշի հետ կապված ուրիշ բանն էի ասում ասում բնակցությունը լինել 90% ու փաստացի դա բանալի ադրբեջանական ի դեր շատ լավ հարց է դա իսկ այսօր ո՞վ է փաստաթղթով ճանապարհ ուրիշ ճանապարհը շատ լավ ապրեիք այս հարցը որ դանիսեք իսկ այսօր ո՞վ է փաստաթղթով այդ որ Նիկոլե Ղարաբաղի ու Ադրբեջանի ճանապարհին ղուբալ դու շուշին դա դուք ասում եք դրան կանխատեսել էի մի վարկյան մի վարկ ինչ էսօր էս էսօր այդ ճանապարհները չ Լաչիննով կ... առ ա տվել ես թե դուք։ Լաչինը տվել է Օգոստոսի վերջին Նիկոլ Փաշինյան առանց մի քրակոցի։ Ավելին։ Շուշի 90-ը, մի վարկյան, Եղբայր ջան, մի վարկյան, Շադալ, Սյունիքում։ Ճանապարհներ երա պաշտոժի փակում չի տալի Նիկոլը։ Դալս։ Ի՞նչ կա որ ասում դա Հայկական խաշմերու կա։ Բայց եթե ասեք, ի՞նչ առ Նախիջևանից, բան Ադրբեջան ճամփին կողմը, Ղուբատույի Շուշի գնացող ճամփին դեմեր Նիկոլը, հա։ Այսինքն այս ճանապարհին այսի դեմեր մինչեւ նոյեմբերի 9-ին Շուշին ամբողջությամբ տվեց, այդ ցավը տան, իհարկե ես բացատրում եմ, բա, բաց, էլի ո՞ր Շուշին մնում էր հայկական վերացկացության տակ։ Ինչ կապ ունի։ Այսինքն պատերազմից հետո փախստականները չեն վերադառնալու, հիմա այսուր Ալիևը ճի պահանջում, որ խաղաղության պայմանագրի մեջ ներառեն, որ ադրբեջանից վերադառնան հայաստան։ Պահանջները pakasել է դրանից։ Ակնհայտ է, որ հոկտեմբերի 19-ին հույնիս պուտինն է ասել, եթե այդքան դուխունն Թոկովյանի ասի պուտինինս ուտախոսում։ Պուտինը նոյեմբերի 17-ին հստակ ասել է, որ հոկտեմբերի 19-ի առաջարկները անհամեմատ ավելի ընդունելի են ու լավն են, քան նոյեմբերի 9-ին։ Ինչ ադրբեջան։ Նոյեմբերի 17-ին պուտինն ասել է, որ Իլհամի հետ ինք համընիշ պայմանավորվել է եւ Իլհամը համաձայնել ասում է, որ ընդթա նոր։ Խաշիանը ասաց Աստավանի, հա՞, ես ասաց։ Պուտինի ասաց ի համենայնիվ ոչ պարփաշինյան։ Օրինակ ես հակված եմ մի եկրի ղեկավարին հավատալու։ Դուք ուղեկրի ղեկավարը Սուտասանակ, ուղեկրի ղեկավարը գնումա 19 թվականին կանգնում Արցախ Հայաստանը եւ վերջ, հիմա կանգնում Արցախը Ադրբեջանի եւ վերջ։ Մի դուք ու երկրի ղեկավարի ո՞րն ասացի՞ ձեզ աբարտուն Փաշոյան ջան։ Հասակարբի ջան։ Քու երկրի ղեկավարը ասպա ինչ պետքա կբանակցեմ, ինչ պետքա բանակցումեմ։ Միքա հետո ասպա բայց դեզ բանեմ ասել։ Դե հիմա հավատա։ Քո եր հիացած եմ Ձեր ասումա օպերատիվ խնդիրներ լուծելու կարողություններից հետո կանումաստ պախպեն ինչ օդեկաբե ինչ ռուսաստան քո եկեք ղեկավարը գրում է իր ամբողջ թիմը կանումաստ պախպեն ռուսաստանը միջազգապահանջում հետո կանումաստ պախպա ռուսաստանը միջազգի պահանջում ասես կո եկեք վարչապետ կոչեցյալը այնքան է խառնել ամեն ինչ ինքը հենց էտա իր հիմնական խնդրը հիմի ո՞յ ասացին է սամատում մինչև վարչապետ դարձան Նասրեյ Օդեկաբեն վատա, ք խա Հայաստանի ու Ադրբեջանացմա, հետո դարձավ Օդեկաբեի քարկարու ներկայացուիչ։ Հետո էլի մինչև ուկրաինական պատերազմը, էլի ռուսաստանի ջատագովներից բեր հայ-ռուսական հարաբերությունների երբեք այսքան բարձր չեն եղել, հետո կանգնեց ասելս բան Բարոյն Շարմազանով դուք անուղակիորեն առանջվում եք երկրորդ նախագահ Քոչանի ռեժիմի հետ, քանի որ ձեր քուսակությունը առանջվում եւ երկրորդ Քոչանի երկրորդ նախագահ Քոչանը ռեժիմ չի ղերել։ Դե ռեժիմ վատիմաստով չեմ ասում։ Չէ, է հա, դե ֆիքս ենք էլի, այո։ Վատիմաստով չեմ ասում։ Ղերել են դի իշխանության Քոչանի նախագահության ժամանակ եղել են քվալիֆիկացիա 3 ուժերի։ Բայց իհարկե դես ինչ մենակ Հայաստանում է հայoyan, այսինքն միջազգային տերմինալ։ Դե որ Նիկոլայը, դե իւրեմն տարբերենք Նիկոլինը ասենք խունտային ռեժիմ, մնացածին ասենք ռեժիմ։ Բայց ինքը vadbar չի ես։ Հասկացա, դե համար մեր հայ հասարակության համար ասեմ Նիկոլինը ասենք խունտա։ Խունտ չեմ դապիտակավորմանալ, բայց այդ կանը Քոչարանի Քոչարանի համար նպաստավոր բացահայտումներ չարա։ Իսկ ո՞ն էր։ Տարածքային փոխանակությունը։ Այսինքն Ալևդը չեր վեկալու, Ալևը չի համաձայնվել։ Յո, բան չի նա համաձայնվել։ Փաստաթուց ցույցա տվել մի հատ։ Ա կարպիչ ջան դեհակենք աննուրջ բաներ են։ Պاسմա դա խոսույթա դարձել։ Անգեր, ուրեմն լսի Նիկոլ Փաշյանը հետո մի վարքի եղել, բայց խոսույթա դարձել։ Մի վարքյան էլի, մի վարքյան։ Մենք պետք է Նիկոլին հարց հետ տանք, ինքը գարցա սախսից ֆրըստում ենք մի ոպե։ Նիկոլ Փաշյանն եկել է իշխանության, ասել է. ես կսում եմ իմ սեփական կետից։ Վերջ seller-ի սեփական գետից Կողնելի ասելա ի՞նչ պետք է այնել բանակցումը Կողնելի ասելա իր հույթը վուսանք պիտի ընդունելա նոր պատերած նոր տարածներ ասելա թե չէ Կողնելի ասելա մեր բանակը ամենա մարտունակնա տարածաշրջանում 44 ժամ ասելա հաղթելու են Կողնելի ասելա Ալիևը կառուցողականա ի՞նչ կապ ունի Քոչանը Սաքսիանը Կարեն Դեմիրճանովա ի՞նչ կապ ունի ասա ասա Ինքը միա, ինքը ինժ ժառանգությունն աստացել։ Ես իրան իրա դեմն եմ ասել հոկտեմբերի 19-ին։ Ինքը մի վարկյան, ինքը ցտացել է ժառանգություն փայլուն իր ամեմը, փայլուն փաստաթուղթ։ Իր էսը ո վայրի վիճակով։ Որտեղ Շուշին, Հարութը եւ ԼՂ-ի ամբողջ տարածքը մնալու էր հայկական, Արցախի հարաբերությունը ստանալու էր միջանկյալ կարգավիճակ, Լաչին ու Խարվաճը մնալու էին հայկական ամբողջ շրջաններով մինչև հարակվելի ավարտը հենց 30 վариկան տվեք բաժանցակին թե ինչ կապ ունի բանակցելով տարածքների փոխանակման շուրջ հաստորեն ռոբերտ քոչանը երկրորդ նախագահ եւ նրա վարշակազմը ը քոշի ասրելան ինքնորոշման իրավունքը առաջ են մղել մի խոսույթ որը հիմք է ծառայել որ արդեն հետագա բանակցություններում այդ անթաթը մեգրիի միչանսկի կամ ընդհանուր առմամբ միչանսկի թեման միշտ մի վարքյան էլի քոչան ինչա բանակցել ինչ չբանակցել դա նաեւ քոչանի օրոքա ինքնորոշման իրավունքը մտնել մադրիդյան սկզբունքներով ու դائرել է հայկական դիվանագիտության։ Բայց քիվերստովան։ Մի վարկյան։ Ինչն նորոշվում է դուրսամարել։ Դեմ երկու բերեք, ցավը տամ դու հետ էս գնում։ 2007-ով վիկտորոշումը ամրագրվել է ավելին։ Սերս Ռաքսյանի օրոք։ Մենք վերևենք չէ գնում։ 2013 թվականներին համանախագահ երկրները, միջազգային նախնիները, Ռուսաստանն եւ Ֆրանսիան։ Իրեւս նախագահները՝ Օբամա, Սարկոզի, Մեդվեչև, Պուտին, Օլանդ։ 5-ը հայտարություն են արել։ 19 տարեակ թվական, որտեղ Արցախի ղորթի ճոշման Իրավունքի իրացումը պարտադիր աԵղել։ 2016-ի հոկտեմբերի 7-ին Իլհամ Ալիևը հայտարարել է, որ փագդերների հետևում իրենից պահանջում են ճանաչել Արցախի անկախությունը։ 2017 թվականին 18-ին Հայաստան միջազգային Հայաստան ԵՄ-ը համազգայնագիր կնկվել, որտեղ ԵՄ-ը անդամ բոլոր երկրները ստորագրել, իսկ դետագայում վավերացրել են առรัสբացառության Արցախի ղորթի ճոշման Իրավունքի իրացումը։ Էդ բալանսային ժարագությունը մստացել Նիկոլը ինչա լոլներ կարդում։ Եվ էլ բալանսային ժարագությունը հրապարակել է Ռուսաստանի համանախագահ Իգոր Պոպովը 2021 թվականի հունվարի 13-ին 2021 թվականի հունվարի 13-ին, որը տեղադրված է այդ օրով Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքում ինչը մի դրված է, որտեղ հստակ նշվում է, թե ինչ ժարագություն է եկել ստացել Նիկոլը եւ Փաստացի պատերազմի եւ բանակցային գործեսի ցախողམ་ մեկնել Պապովը համանախագահ երկնների անունից դնում է Նիկոլ Փաշինյանի վրա։ Թող դրան դո, խոս, այտեղ խոշ արմազանովա, Քոչանը կամ Տեպեդուցյանը են ասում։ Ես ասում եմ, թե ինչ arrangement-ն ստացավ Փաշինյանը։ Ստացել է անորոշ արկավիճակի հերանեկարով Արցախ։ Միայն ասեմ աներեցի, որ մնาตุմ եմ իղտայր։ Նիկոլ Փաշյանը 19 20 թվականի հուվարի 18-ին հուշարին Կապարոն վար ասուլիսը տվեց։ Ինքը հենց հ հարաբարակեց Սերժի Գետինի ժառանգությունը եւ այդ սախբանդեն ասեց բանակային ժառանգությունը եւ ինքը ասեց որ պահին պետք է լինի գվեյադարնա Սերժի Գետին։ Դե արա մի որ պահին պետքա վեյադարցի Սերժի Գետին։ Սերժի Գետով Շուշին ու Հադուտը հայկական էին։ Միջանկյալ կարգավիճակ կար։ Դե մի վեյադարցի Լա, քինո կարվաճառը մեզային մնում։ Եվ շարունացնում է ստացել։ Մի ռակյան, Գմիտով վերադարձա։ Անհասկանելի արարք է։ Արդեն էս կարակքը արա ժողովրդի համար։ Եղբայր ջան, եթե արարքվեն անհասկանելի չէ, եթե արարքվեն միջազգային մեխանիզմերով է իրականացվելու։ Ո՞ր անհասկանելի։ Ինքը ասում է արդեն արարքվա եղել է։ Ինքը ինչա արել։ Ինքը իր ասել է, թե ի՞նչա ինքը ինչա արել։ Ինքը ինչա ստացել, ինչա արել։ Ինքը Ինչա արել։ Մեքպակենսը կարզականքով ոնց որ էսօր ես եմ ելույթ ունեցա ԱԺ-ում։ Դե բանի չէ, բայց դուեց Փաշինյանի մտքերի առաջարկում հետ եմ ասել։ Ինքը ցտացել է երկու հայկական պետություն, 12000-ը քառագուսի կիլոմետր, իեղբայր։ Ինքը ասել է, ի՞նչ պետքա կբանակեմ, ի՞նչ կուզեմ կբանակեմ։ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Կողնել ասել է իմ սեփական գետից եմ skսում։ Հիմա է կողնում է Արցախը Հայաստանն է եւ վերջ, ասում է Արցախը Ադրբեջանն է եւ վերջ։ Ինչ խոսանք դրա հետ։ Եթե միмар կաննումա, ֆռումա մեր հիմնին նա բանը դու գերբին նայեմ, ազնանշան ասած, մենք Արարատի ու Նոյան տապանի հետ կապ ունենք։ 91-ի երկրորդ։ Արոշկա Հայաստանում, պարոն Շարթոս, արոշկա Հայաստանում։ Ահա, արոշկա <li> Արտաշեսյանները, Բագրատունիները եւ Ռումինյանները նույնպես չկան։ <li> Բորիներ կան էլի։ Եվ անուղեղներ, այդա ռոբլեմա։ Բորենք այսօր Փորձում են ներկայացնել նշշեր։ ԱՄՓՓենք այս ելույթը իշխանը քննադատեք, ինձ թվում է կարևոր իրադարձություններ որտեվ կարևորները, որով որով է։ Ինքի համա նորբանջ ասես։ Նորբանջ ասես։ Նորբանտես գլոբալ արմը ինքը 3 տարիա փորձում է տարբեր ձեվ կրթել։ Մենք իրավիճակի մասին փորձեցինք աջակցում կազմել, այդ արմով է կարևոր։ Այնինչ ի՞նչն է իրա։ Ես ասեմ ձեզ համար օրինակ նորությունն ո՞նն է, էլի, մի հատ ինձ ասեք դեսեմ։ Ինքը իրան ավելի խճճվեց։ Ինքը ընդհակառակ, ինքը ասում էր, որ մինչև այդ ինքը ասել շուշիի համարա ա եղել, շուշիը քնտի քննարկվել է, ինքը այսօր ընդունել է մի հատ շատ կարևոր դեպք, որ Շարմազանովը ճիշտ էր, ինքը սուտ է խոսում, որովհետև Շարմազանովը ասել է, որ շուշիի քնտի չի քննարկվել, ու շուշի մնալու էր հայկական վերածկողության տակ, ինքը այդքան ընդունել է։ Ընդհանමենաբար փաստականներ պետք է վիճառեն, բայց պետք է, ասես, այդ որ փաստաթղթում այսօր վայրը մոտ 65%։ Այո, Աղբելյան Այսով է բանակցած փաստաթղթում բան չերլի չկա դրած որ պետք է վերադառնան բայց 95% ու դրանքի այս Հիմա 100% է տված իրանք իրանք է զորք են վերել ու ոչ մի զորք են չի դես բան չկա Ընթունավորելու են մեր ներքին ջանքը հիմա ի՞նչ են վերել Հիմա ամբողջ շուշին են գրավել Ճիշտա՞ է թե՞ չէ Ամենապրկիջում չկա՞ս այնտեղ 1000 հատ ճամփայա Էրդողանն ու Ալիևը այնտեղ չան խմում Պարզ բան է ասում Արցախը Ձեր կարծիքով Արցախի ակաղախությունը երբ որ միջազգային օրենք ճանաչվեր։ 88%-ն Արցախը ունի 10% այի ապրել։ 75-ը, ասիք է, Ձեզ ինչա, մենք 25% Ադրբեջանցիք պետք է ցույց տայեն որ վերադառնան։ Մեր նպատակը դա չէ։ Մեր նպատակն է եղել որ Արցախի ժողովրդի ճոշման իրավունք իրացվի։ Մենք եւս է զանեն, մենք ընկալել ենք որ այդ 25%-ը կարող են դեմ քվեակել, բայց 75%-ը կոմենքը քվեարկում, ինչի էլ Հայաստանում այլ ազգեր չեն ապրում դե nik փախստ ինչի էս որ փախստականներ չ էս որ արդեն փախստականներ չ են այ արդեն ադրբեջանի ադրբեջանցին է դեր եթե ադրբեջանցին լինելու էր շուշում ապրելու էր եւ լինելու էր արցախի քաղաքացի եթե հա հարցը կվերադառնար թե չէ էսօր մի հատ հայ չկա էսօր ունից սերփազան չունենք հօգեորական չունենք ամենապրկիճում խաչը հանված է ու նիկոլ նուսման սա ապա բանանի բային 2000 տղեկը Ինքը Նիկոլայ Օրա մեծ հանցագործությունն է, որ ինքը պատժվելու է։ Դա է ա ըը, որ ինքը հոկտեմբերի 19-ին իմացել է, որ մենք պարտվել ենք ու շահառակելա ավելի վատ պայմաններով ու հազարավոր նոր զոհերով։ Բայց դա կքննի արդեն։ Նոյ Հայաստանի համապատասխան քննիչ անձնաժողովը աստիճաստա մենք դա տեսնենք՝ արդար, անաչար։ Թե ինքնֆիզիցիա։ Չէ, ես դեմ եմ эտ բաներին որտեղ ուսենք է ճշոն գնալ հայակականացված վասելնելու դեպտին ամեն ինչ արենք որ تنس չլինի պետք է լինի անտար գիտեք եթե մենք մտնենք որտեղ միշտ ամեն ինչի հակառակ ռեակցիանա չէ գալիս կարเปսյան ես ինքնաբավ մարդ եմ ես բավականին շատ քարկոցվել ենք եւ այլն եւ այլն եւ այլն բայց դուք նույնիսկ այս ամեն ինչով հանդերց ես օրենքի գերակայության կողմնակից եմ արդյունական եւ օրենքի գերակայություն ոչ մի վրեժը մենք այսօր Նիկոլ Փաշինյանը պետություն է կանդելա, պետությունը կամ որևէ ինստիտուտ չի աշխատում։ Նույնիսկ գախտնի, ես ասում եմ որ նույնիսկ իրա կողքը, օրինակ ԱԱԾ-ի աշխատողներ կլնեն, ԱՆՎԴ-ի կլնեն, կամ չգիտեմ որտե՞ղ, որով օկ, կամ մարտական քաղաքականությունից բաժավոր, մարտիկ Ալիևը մեր վրա խնդում է։ Դուք պատկերացու՞մ եք Ալիևը կամ Մերդողանը իրա գախտի բաների ու ուղի եթերով տա։ Աննու ինքը անալերջացրել է ամեն ինչ, հասկանում ես։ Լավ, պարոն Շարմազանով, իհարկե Գուզես այդ ֆուտբոլիստ խոսենք, բայց այսօր այդտեղ չի ոնցոր, ուղղակի վերջին հարցը, ինչպես է պարոն Աշոտյանը։ Ձեր ըը։ Պարոն Աշոտյանը ինձ է, պարոն Աշոտյանը գիտեի որ դա լինելու է, պարոն Աշոտյանը քաղաքական գործիչ է, ինքը պայքարան։ Շարփականում է 3 ժամ առաջ հիմա հարցազրույց չի։ Այո, լավ հիշում եմ, պարոն Աշոտյանը բոլորին շնորհակալություն է հայտնել, ես էլ իր որպես իրենք էլ շնորհակալ եմ ձեզ միանալու այս տրագրա հավաքին, սա տակ կաննելու, սա Աշոտյանի խնդիրը չ Այսօր մենք ժողովաբար հայտնվել ենք մի իրավիճակում, որ այլևս չկա քաղաքական ու կուսակցական խնդիր, սա հայկականության հայկի ուբելի կռիվն է։ Հայկը տվյալ դեպքում մարմնավորում է այսօրերին armenashutyana Bella Nikol Pashinyan-ը։ Հայկը բարթվեց ոսոխբելին։ Հայկը չի կարող բարթվել ոսոխբելին։ Շնորհակալ եմ, պարոն Շարմազանով, կհանդիպենք, լավ եղեք։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է Հայաստանի Հանրապետական Կուսակցության Գործադիր մարմնի անդամ Էդուարդ Շարմազանով, լավ եղեք,